Արդեն մի քանի տարի է մանկական երկաթուղում երեխաներին չի զվարճացնում սպիտակ պոնին։ Այգու աշխատողները հստակ չգիտեն, թե որն է պատճառը։ Ասում են կամ սատկել է, կամ էլ կենդանաբանական այգի են տարել։ Մանկական երկաթուղում այս օրերին չի գործում նաև մանկական փոխադրամիջոցը, որը Մաշտոցի պուրակին հարակից հատվածից երեխաներին տանում էր մանկական երկաթուղի։ Այգու աշխատակիցներն ասացին, որ մի քանի օրից այն կրկին գործի կդրվի։ Մանկական երկաթուղի տանող միակ ոտքի ճանապարհն անցնում է թունելի միջով։ Մանուկների զվարճանքի վայր տանող այս ճանապարհը համարվում է մայրաքաղաքի ամենամեծ գետնանցումը, որն այնքան էլ չի փայլում մաքրությունից եւ թույլ է լուսավորված։ Մանկական երկաթուղու սեփականատեր Սամվել Գևորգյանի խոսքերով թունելի ոչ բարվոք վիճակը չի խանգարում, որ ծնողներն իրենց երեխաներին զբոսայգի բերեն։ Թունելն էլ մերը չի, բայց դե եկողը գալիս է էլի մի այսքան ժամանակ տենց վտանգավոր ինչ-որ բան չի եղել, որ դժգոհեն կամ բան, ճիշտ է, կեղտոտվում է, թուղթ են թափում, մյուս, մենք մի 20 օրը մեկ ամիսը մեկ բերում ենք, մաքրել ենք տալիս։ Մանկական երկաթուղի հիմնականում գալիս են ավտոմեքենայով հաշվի առնելով թունելի ոչ բարվոք վիճակը։ Մանկական երկաթուղին երեխաների ամենասիրելի վայրերից մեկն է, որտեղ գեղեցիկ բնության, նոր կարուսելների հետ մեկտեղ կա նաև մանկական կայարան, որն ամռան այս ամիսներին սպասարկում է փոքրիկ ուղևորներին։ Փոքրիկ գնացքը նախատեսված է 36 ուղևորների համար։ Գործող գնացքի կողքին են գտնվում մի քանի լքված եւ անսարք վագոններ, որոնք նույնպես գրավում են երեխաներին։ Ցալաֆաներ դնեն, շուշաներ դնեն, թազա յանտամ քշի գնացքը։ Երկաթուղու սեփականատերն ասաց, որ շարքից դուրս եկած վագոնները հնարավոր է վերանորոգել։ Ամռան ամիսներին մանկական երկաթուղուն հարակից հատվածում գետի ափին իրենց հանգիստն անցկացնում ոչ միայն երեխաները։ Այստեղ հիմնականում խնջույքի են գալիս տղամարդիկ, որի պատճառով ծնողները երեխաներին արգելում են մոտենալ գետին։ Դենտեղ նույն խնդիրն է, նույն ասենք կեղտոտը մի քիչ որ բարեկարգ լինի, մի քիչ մաքուր լինի, կամ ասենք ապահով լինի, հսկողություն լինի սահմանված, արդեն բոլորն էլ հաճույքով ինձ թվում է կիչն են ներքև։ Իսկ գետափի մաքրության հարցը ոչ ոք իր վրա չի վերցնում, այդ թվում երկաթուղու սեփականատերը։ Գետը իմը չի, որ ես ինչ-որ պահանջներ ներկայացնեմ, լողանան կամ չլողանան։ Նարինե Սարգսյան, Սարգիս Համբարձումյան, IPV։